բոլոր պարամետրերով։ Դրանից հետո պայթելու է այս երկիրը, որովհետև մենք չենք կարողանալու աշխատենք, որ իրանց պարտքը վճարենք, դեֆոլտ է գնալու երկիրը, այսինքն տնտեսական պարտքի պատճառով գույք պարտքի դիմաց է լինելու նորից, եւ այդպես մենք պետքա զարթնենք քնից ու պետքա դուրս գանք այս ստրկությունից։ Ռուսաստանն է խանգարում, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ նախարար Արարատ Միրզոյանը պատասխանեն Իլհամ Ալիևի Ադրբեջանի Արևմտյան Ադրբեջան խոսույթին։ Նախ հարցերը շատ սխալ է ձևակերպված։ Այսինքն ի՞նչ է նշանակում դուք զենք եք վաճառում Ադրբեջանին, որ Ադրբեջանը մեր վրա հարձակվի։ Ռուսաստանին պետք է հարց տային, ինչու Վարդենիսում, Ջերմուկում ու շատ տեղեր, ինչ Սյունիքում, ինչի իրանց պարտավորությունը չկատարեց։